Боевая ничья в Карабахе. Армяне совершили невозможное. Война в Нагорном Карабахе завершилась боевой ничьей, считает вице-президент Российской академии ракетных и артиллерийских наук РАРАН по информационной политике, доктор военных наук Константин Сивков. Своими оценками он поделился в интервью изданию «Диалог.орг». По мнению Сивкова, Баку лишь частично достиг своих первоначальных целей в вооруженном конфликте. ВС Азербайджана смогли взять под контроль только 5 районов, которые и так предусматривалось передать ему по итогам переговоров в рамках Минской группы ОБСЕ, и захватить незначительную часть самой территории непризнанной Нагорно-Карабахской республики НКР. Армении и НКР удалось сохранить суверенитет и основную часть территории в Нагорном Карабахе, то есть цель Азербайджаном была достигнута частично. Это и есть боевая ничья. Поэтому разговоры о том, что победу одержал Азербайджан, нельзя признать корректными, отметил Сивков. Как заметил эксперт, с учетом кратного превосходства азербайджанской армии в живой силе и военной технике, а также очевидной поддержки Турции, нельзя не восхититься мужеством и стойкостью армянских войск. Что касается негативного восприятия итогов войны в самой Армении, то с точки зрения военного специалиста, те, кто бегают по площадям в Ереване, либо глупцы, либо политические аферисты. На его взгляд, их нужно было отправить на фронт, и тогда бы они поняли, что это такое. Вместе с тем, с точки зрения Сивкова, премьер-министр Армении Никол Пашинян в какой-то степени несет ответственность за эскалацию, так как сорвал переговоры по передаче территорий, никогда не входивших в состав Нагорного Карабаха и принадлежавших Азербайджану. В этом вооруженном конфликте обе стороны понесли огромные потери как в живой силе, так и технике, констатирует эксперт, обращая внимание на то, что президент Азербайджана Ильхам Алиев до сих пор не назвал потери своей армии и не может признаться, что он не добился полной победы в виде захвата всей территории Нагорного Карабаха. Он не сможет этого сделать, особенно после того, когда станет известно о реальном количестве погибших с азербайджанской стороны, полагает Сивков. Остается одно – как можно громче трубить о великой победе, причем в самых жестких выражениях, что Алиев и делает. При этом, обращая внимание, Алиев прекрасно понимает, что это полупобеда и полупоражение. Он страшно озлоблен из-за того, что произошло. Следствием этого станет то, что Алиев теперь будет жестко проводить протурецкую линию, и Азербайджан станет государством враждебным России, прогнозирует он. По мнению вице-президента РАРАН, согласие Алиева на ввод в Нагорный Карабах только российских миротворцев, хотя раньше Баку и Анкара совместно настаивали на подключении к этой миссии и турецких военнослужащих, означает, что азербайджанская армия уже не могла дальше воевать. В России для того, чтобы подсластить пилюлю Алиеву, говорят о том, что да, Армения потерпела поражение, а Азербайджан победил. А часть армянского общества, скажем так, не вполне понимающая, что происходит в Нагорном Карабахе, не осознавая величия своей победы, выступает на митингах, говорит собеседник издания. Эксперт указал, что суммарный военный потенциал ВС Армении и армии обороны Карабаха примерно в 5 раз уступал суммарному потенциалу Азербайджана. Азербайджанские войска начали военные действия по 2 направлениям в Карабахе – северо-западном и юго-восточном. Но имея такое превосходство, они смогли пройти с огромными потерями всего несколько километров в течение первой недели. Упершись в горном массиве во вторую линию обороны армии Нагорного Карабаха, они поняли, что дальше так наступать не могут. Поэтому спустя неделю перегруппировали свои силы, сосредоточившись только на юго-восточном направлении. На этом направлении они создали 10-12-кратное превосходство в силах. Вдумайтесь в эти цифры. Имея такое превосходство, расстояние в 30-40 километров они прошли в течение месяца, подчеркнул Сивков. Даже пробив все линии обороны и выйдя на оперативный простор, азербайджанские подразделения продолжали встречать ожесточенное сопротивление армян. Говоря о военно-стратегических нюансах, эксперт сообщил, что у Азербайджана были на вооружении в большом количестве реактивные системы залпового огня и артиллерия с дальностью стрельбы 50-90 километров. У армянской стороны полевая артиллерия имела максимальную дальнобойность 15-20 км. У азербайджанцев было порядка 50-70 БПЛА, беспилотных летательных аппаратов, которые они закупили за рубежом и которые давали целеуказания артиллерии для прицельной стрельбы.
У армян таких БПЛА не было. Они использовали системы, позволяющие определять с низкой точностью батарею противника уже после того, как она выстрелила. Азербайджанцы могли наносить глубокие огневые удары, а армяне отвечать не могли. Они могли доставать только в пределах досягаемости своей артиллерии, и то приходилось применять искусство разведчиков, чтобы выдать целеуказания орудиям, куда стрелять, поясняет доктор военных наук. Военный эксперт отметил еще один момент. У ВС Азербайджана было 100 современных танков Т-90, у армянской стороны только один. Остальные танки армян – это Т-72 первых модификаций, которые против Т-90 могут сражаться только при очень благоприятных условиях. В общей сложности у армянской стороны было около 200 танков, а у азербайджанской – 444. Могу сказать только одно. И оперативное искусство, и тактическая выучка командного состава карабахских войск высочайшее, мужество высочайшее. В тех условиях, в которых они сражались, при том чудовищном превосходстве в силах и средствах, которые имели азербайджанцы, армяне проявили чудеса массового героизма. Я по-другому сказать не могу, подчеркивает Сивков. Он напомнил, что Турция в самом начале войны направила 300-400 боевиков из сирийского Идлиба в Карабах. Несмотря на то, что у этих наемников был серьезный боевой опыт, 50 из них были убиты в первый же день войны. Кроме того, известно, что турецкие военные участвовали в управлении и беспилотниками, и азербайджанскими войсками. Однако Азербайджан все равно столкнулся с самым упорным сопротивлением. Теми силами, которые имели армяне, они совершили невозможное. Феноменальная ситуация, которая, я думаю, будет еще основательно изучаться военной наукой, подытожил эксперт. Напомним, президент России Владимир Путин, президент Азербайджана Ильхам Алиев и премьер-министр Армении Никол Пашинян 9 ноября подписали совместное заявление о полном прекращении боевых действий в Нагорном Карабахе, начавшихся 27 сентября. Азербайджанская и армянская стороны остаются на занятых по итогам 44 дней войны позициях. В регионе конфликта будут размещены российские миротворцы. Предусмотрен график вывода армянских войск из ряда районов вокруг НКР. Вслед за подписанием документа армянская оппозиция обвинила Пашиняна в предательстве, потребовала денонсации соглашения и объявила о формировании Комитета национального спасения. Ես ուղղակի դիմում եմ ոչ միայն Ադրբեջանի Հանրապետության, այլև Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի հրամանատարներին։ Դիմում եմ մեր դեմ կրվող ահաբեկչական խմբավորումների հրամանատարներին։ Ատերկրյա այն հովանավորներին, որոնք այս բոլոր ահաբեկիչներին ուղարկել են իմ պետության, իմ ազգի, իմ հայրենիքի, իմ երկրի դեմ պայքարի։ Ես Արտուր Այվազյանն եմ, մանախն եմ։ Հույսով եմ, որ ձեզանից շատերը, եթե ոչ շատերը, առնվազն ձեր հատուկ ծառայություններն ու էլիտար ստորաբաժանումները եւ նրանց ղեկավարները առնվազն լսել են իմ եւ իմ ստորաբաժանման գոյության եւ գործունեության մասին։ Ես ձեզ դիմում եմ ուղերձով։ Ինչ եք անում։ Ինչ եք sense վերաբերվում մեր հայ ռազմագերիներին։ Ձեր ուժն եք ցույց տալիս։ Ձեր ուժը ցույց տա ճակատում։ Ձեզանից շատերը, ում բախտավիճակը կենթանի մնալ, իմ եւ իմ ստորաբաժանումների հետ մարտերի ժամանակ կվկայեն դրանց մասին, առնվազն դուք գոնե։ Էս ինչ եք անում մեր ռազմագերիների հետ։ Տենց ուժ եք որոշել ցույց տալ։ Դուք որոշել եք, մտածում եք, որ հաղթել եք մեզ։ Հիշեք միայն մեկ բան, ես խոսում եմ մաքուր հայրենով, փոխանցումները կլինի 8 պետության տարբեր լեզուներով, 8 պետության այն բանակների եւ ահաբեկչական այն խմբավորումների, որոնք մեր դեմ պայքարել են, իբրև թե իմ հայոց լեռնաշխարհի, հայոց բերդի դարպասները ներսից են բացվել, եւ դուք ներխուժել եք, այլապես դուք չեք անցնելու առաջ, դուք չտոնեք ձեր հաղթանակը, հիշեք, մեր երագույնը ծածանվել է բոլոր այն տեղերը, որտեղից իբրև թե դուք հանել եք այդ երագույնը, դա ես ձեզ խոստանում եմ, տեսեք ես ձեր հետ խոսում եմ բացահայտ, դեմքս տեսնում եք առաջի անգամ, իմ մասին գիտեք բազում ամեն ինչ, այո, ես ձեզ ոչնչացնողներից մեկն եմ, բայց հիմա լսեք, ձեզ դիմում եմ որպես զինվորականը զինվորականի, չնայած ձեր համար դա արժեք չի,
Ես ձեզ կարող եմ դիմել որպես մարդ ու ձեր համար էլ դա արժեք չի։ Ես չեմ խոսում սուր բաներից, միջազգային իրավունքից, մարդասիրությունից, տղամարդկությունից, սպայական պատվից, զինվորական տեսակից, հայրենասեր տեսակից, դուք դա ապացուցեցիք արդեն, իսկ որ դա ձեր համար ոչինչ է։ Եվ իսկ դա ինձ համար եւ իմ նման մարդկանց համար դա արժեքային համակարգ է։ Ինչ եք ուզում գերիներից։ Գերիների վրա եք ձեր ուժը ցույց տալի, իմ կոչը լսեք։ Ուզում եք կռվենք, ել ենք կռվելու։ Կռիվը չի ավարտվել, պատերազմը չի ավարտվել, լսեք ուշադիր։ Իմ ստորաբաժանումների հետ ձեր մարտերի ժամանակ դուք չկաք, ես կամ։ Տեսեք, ես ձեր առջև նստած եմ։ Իմ կատարած խնդիրների ժամանակ ձեզանից ով էլ վիրավոր մնացել, դրանք կվկայեն դրանց մասին։ Լսեք ուշադիր։ Ձեզ դիմում եմ, որպես ամեն դեպքում կրոնական ուղղությունները մի կողմ, կոչումները մի կողմ, մասնագիտությունների մի կողմ, ամեն դեպքում մոր կաթեք կերը։ Ինչ եք անում այդ զինվորների հետ, ինչ եք անում այդ գերիների հետ, ուժ եք ուզում ցույց տաք, ուշադիր լսեք, դուք երևի մոռացել եք, որ այս ժողովուրդը 15 թվի ցեղասպանությունից հետո հայոց պատժից ձեռքն է ձեզ ցույց տվել ու ցույց է տալու։ Ես ձեզ չեմ սպառնում։ Մենք ձեզ թվում է մենք նես թույլ ենք չեն կարողանալու գործենք։ Մտածում եք, որ մեր դավաճանները ձեզ տվեցին այն ինչ որ դուք ուզում եք ստանայիք եւ դուք կարող եք այսօր մեր հետ խոսակ տենց։ Ձեզ հաճելի է, որ այսօր մեր գերին վիրավորված, հյուծված, տանջված մեր գերին ասում է Ղարաբաղ Ադրբեջանը ու ձեր այդ կոմպլեքսները կազմավորում եք ու ձեր կոմպլեքսներից դուրս եք գալի, որ այո, Ղարաբաղ Ադրբեջան, լսեք ուշադիր։ Հողի տերը, դա հողի տերն է։ Մենք հողի կռիվ չենք տալի։ Մենք մեր հայրենիքը, ազգը, մեր պետությունն ու տեսակն ենք պաշտպանում։ Լսեք ուշադիր։ Մի արեք։ Մարդ եք, մոր կաթ եք կերը։ Ինչ կերել եք մոր կաթի հետ դուրս գալու հոգու հետ։ Ուշադիր լսեք ինչ եմ ձեզ ասում։ Բոլորի համար պատասխան եք տալու։ Այդ ամեն մի գերին տանջող, ամեն մի ազգությամբ չգիտեմ ով ինչ է, ուշադիր լսեք։ Ոչ մեկի տնտանիքը չի ապրելու, ոչ մեկի սերունդը չի ապրելու։ Ես ձեզ դա երթվում եմ։ Ուզում եք կռվենք, արեք կռվենք կռվի դաշտում։ Դուք պատկերացնում եք ինպես ինձ նման հայրենասերը, ինձ նման կռվող տղեն, որ ձեզ սատկասել է կռվի դաշտում, այսօր ադրբեջանցի ռազմագերուն բռնի տանջի։ Դուք պատկերացնում եք տես բան, չեք կարող պատկերացնեք, որտեղ հայի մեջ տես բան չկա։ Ձեր մեջ է շատ լավ մարդիկ կան։ Մի արեք, ես ձեզ կոչ եմ անում, ձեր հրամանատարների են լավ մասին, պատերազմա, պատերազմի դաշտում կարա լինի ամեն ինչ, բայց պատերազմից հետո գերուն տանջել, էձևի իզդիվացալներ, իմաստը ո՞րն է։ Ուզում եք մեր գերիների, ծնողներին, մեր ազգին ցավացնել, լսեք ուշադիր, մենք գենետիկորեն 15 թվի ցեղասպանությունից հետո այդ ցավը մեր գենետիկայի մեջ կա։ Այո, մենք մազոխիստ ազգ ենք, բայց մենք գենետիկորեն գիտենք ցավը ինչ է։ Մենք անգամ 15 թվականին ենք պայքարել, հասկացեք ինչ եմ ձեզ ասում։ Խելքներդ գլուխները թավակեք, կպատժվեք ու պատժելու ենք բոլոր նրանց, ովքեր մեր ռազմագերիների, մեր քաղաքացիական ազգաբնակչության հետ, ովքեր անձեն են եղել շատ վատ են վերաբերու անմարդկային։ Տեսեք, ես չեմ խոսում իրավունքի անունից։ Մի հատ իրավունքը դա պատերազմն է, այո, պատերազմը դա իրավունք է, եւ մենք այդ իրավունքը վայելել ենք ու այդ իրավունքը իրացնելու ենք ու իրացնում ենք։ Դավաճանների մասին չեմ խոսում։ Ես այս պատերազմից հետո հասկացա, որ թուրքը դա ցեղատեսակ չի, դա մարդու տեսակ է, այո, մեր մեջ էլ թուրքեր կան, այդ թուրքերին կտանք ձեզ։ Իսկ ձեր մեջ էլ մարդիկ կան, ովքեր հայ չեն, բայց թուրքեր չեն։ Այդիմում այդ մարդկանց թալ գտվեք, վերջացրեք մեր գերիներին, մեր ռազմագերիներին, մեր հայ քաղաքացիական ազգաբնակչությանը, որոնց գերեվարել եք տանջելն ու էդի տղեկ, լսեք, էդի մեթոդ չի։ Ուզում եք կռվենք, կռիվը շարունակվում է։ Ինձ ընդհանրապես հետաքրքիր չի որևէ պայմանավորվածություն, լսեք տղեկ։ Ուզում եք կռվենք։ Հենա տեսանք էլի։ Եթե մենք չկռվենք, ձեզ չդիմակայենք ու մեր դավաճանները չլենք,
կռիվը չէր տևելու 44, տևելու 44 տարի եւ 44 դար։ Լսում եք, եթե ես եմ ձեզ պատասխանատվությամբ ասում, այլապես 44 վայրկյան հետո կմտնեիք Հայաստան, չի լինելու դա։ Տեսեք, ես ձեր հետ խոսում եմ բաց դեմքով, որտեղ դուք լկտիացել եք, դուք ձեզ շատ սխալ եք պահում։ 18 տարեկան երեխուն տանջում, հալածում եք, որ ասի Ղարաբաղ Ադրբեջանը ու դուք բավարարվում եք դրանով, ես ձեզ կասեմ, բոլորիդ, ուշադիր լսեք, ով տանջում է մեր գերիներին, ամոթա, պատասխան եք տալու կյանքով եւ ոչ միայն դուք։ Հիմա չեմ ծավալվում, լսեք մնացածը։ Դուք չգիտեմ ինչի համար եք կռվում, ըստ էության ձեզ սեռական կողմնորոշման համար։ Մենք կռվում ենք մեր հայրենիքի, մեր պետականության, մեր ազգի համար։ Մեր համար։ Մենք հայեր ենք։ Եվ ձեր հետ խնդիրներ չունենք, քանի դուք մեր հետ խնդիրներ չեք ստեղծել։ Իսկ դուք նենց խնդիրներ եք արդեն իսկ ստեղծել ու ստեղծում։ Մենք եւ դուք չենք ապրելու երկիր կոչված այս գեղեցիկ հողագնդի վրա, ուշադիր լսեք, դա իմ կանոնն է։ Քանի այս ռունգերումը շունչ կա, մենք ու դուք չենք ապրելու, դուք արդեն համը հանել եք ամեն ինչի։ Այսօր դուք ռազմագերուն տանջում հալածում եք, այսօր ռազմագերուն կենթանի վիճակում հալածում եք, որ ցավ պատճառեք։ Դուք մոռանում եք հայ ազգի գենետիկայի մեջ ինչ ցավային գեներ կան, որ դիմակայել ենք ու կրելու ենք, լսեք ձեզ ինչ եմ ասում։ Հողի տերը, հողի վրա կանգնողն է, դուք այդ հողի տերը չեք, դուք ժամանակավոր եք տեր։ Լսում եք ուշադիր, արեք ուզում եք կռվենք, հեսա կռիվը սկսվում է, կռիվը չի վերջացել։ Եթե այդքան տղամարդկային հատկություններ ունեք ուժեղ տղամարդ հրամանատարն է, ես հրամանատար եմ, հրամանատարը կոչում է հրամանատարին, ուզում եք կռվենք, արեք կռվենք։ Թողեք այդ երեխեքին, թողեք հայոց ռազմագերիներին, թողեք մի կողմ, տարեք, բուժեք, տղամարդավարի գտնվեք, դուք չեք կարող մի հատ դեպք ցույց տաք, որ մենք ադրբեջանցի ռազմագերուն տենց ենք վերաբերվել։ Եթե տես մի հատ բան ցույց տաք, ստելու եք էլի, տես բան չկա։ Ոչ թե մենք քրիստոնյա ենք, լսեք ուշադիր։ Ինչ եմ ասում ես։ Մեր մեջ կենթանու բնազդը չարտնասնեք։ Չեք դուրս գա դրա տակից։ Մենք չենք ուզում մեր կենթանական բնազդը արտնանա եւ թույլ տեսակը վերափոխվի մեզ, դա մեզ պետք չի, ձեզ էլ պետք չի, դուք արդեն կաք դրանով, ձեզանով արդեն են բնորոշվել այդ ցեղատեսակը, բայց ձեր մեջ կան մարդիկ ընդամենը, որ այդ ցեղատեսակին են պատկանում, հանգիստ թողեք ռազմագերիներին, կռիվ եք ուզում, հեսա կստանա, էլի ստացել եք։ Իմ բերթամրոց Հայաստանի դատպաստները ներսից բացող դավաճանների օգտին, կտանք ձեզ, տարեք պահեք, մենք կռվելու են, կտենակ, համբերեք, մի փոքր, ժամանակագրություն չեմ ասում, թողեք իմ ռազմագերիներին, տղամարդկություն ունեցեք, եթե նույնիսկ դա ձեր համար խորհուրդ է, արեք կռվենք ռազմի դաշտում, դուք գիտեք, ամբողջ մեր երկինքը բացել, ամեն ինչ անում եք, բայց մենք 44 օր ձեզ չդիմակայեցինք, մեր հողը պաշտպանեցինք, մի վերաբերվեք դիակներին, անարգաբարո, լսեք ինչ եմ ասում, դա ուժի ցուցադրություն չի, դիակին կդրտելը, լսեք, ձեզ կլենտի պես մի պահեք, դիակները մի անարգեք, յանի դուք ուժեղ եք, տեսել ենք ոնց եք սատկում, մի արեք դա, մենք հանձնվող չենք, իմ տեսակը հանձնվող չի, Իմ բարի խորհուրդն ու կոչը, եթե ձեր մեջ կա հրամանատար, եթե ձեր մեջ կա զինվորական, գաղափարախոսական կռվող, ես իմ չգիտեմ էլ ինչ, չնայած խորհուրդ է դա ձեզ համար, արդեն նայելով այս կադրերը, լսեք ուշադիր, կռիվ եք ուզում, կռիվը շուտով շարունակվել է, ես կենդանի եմ, դուք շուխուրներ եք դրել, որ ես ոչնչացված եմ, ոչնչացվել եք դուք իմ հետ մարտերի ժամանակ, ես կենդանի եմ, ով էլ մնացել եմ այդ մարտերի ժամանակ վիրավոր կպատմեն ձեզ, իմ ու ստորաբաժանման գործունեության, լսեք ուշադիր, արեք իմ ուղղացент ունեք, որպես կոչ, մի հատ տխրահատչակ գեներալ ունեք, արդեն որոշել է մտնի Երևան, բա սպասում ենք, տոմսերը ստացեք, առաջացեք, այդ դավաճանություն չի կարեն պետության մեջ չլի, մենք արդեն ամեն ինչ կկանխենք, ամեն ինչ, կռիվ եք ուզում, պատերազմի դաշտը ворցերի համարը, արեք կռվենք, կռվելու ենք, շուտով, բայց մի արեք, տղեք սխալ է էսի,
Մենք դեռ ռազմագերիները ցած չենք վերաբերում, մի արեք, սա թուլությունն է։ Դուք որ թույլ եք, ես դա գիտեմ։ Որ դուք անմարդկային եք, ես դա գիտեմ։ Որ դուք թույլ եք, ես դա գիտեմ։ Բայց ձեր մեջ կան մարդիկ, լսեք ուշադիր։ Այդ մարդկային տեսակը թույլ ես հացին վերաբերվի, ռազմագերիում վերաբերվեք, ռազմագերու պես։ Այդ մարդկանց տարեք մեկուսացրեք, մի տանջեք, մի հալածեք, իմաստը ո՞րն է։ Ձեզ դուր է գալի, որ 18 տարեկան երեխան գոռում է Ղարաբաղ Ադրբեջանին, դες բավարարվում եք։ Հեսա կբավարարվեք, ես ձեզ խոսք եմ տալի, համբերեք։ Մի փոքր համբերեք, մի փոքր։ Ու կտենաք, կզգաք։ Հիշեք, հայոց բասկի ուժը արկայա, արդիականա։ Հայոց պաճիչ բասկի ուժը արդիականա, արկայա։ Հայոց լսեք ընդհանրապես, եթե միտեղ լսում եք հայոց բառը, միած գոնացեք։ Նայում եմ կադրերի մեջ շատ երիտասարդ եք, ձեզ ուրիշ ձև են դաստիարակել, բայց ձեր հրամանատարակազմին փոխանցեք իմ ուղերձը։ Ես մանախն եմ, ուշադիր լսեք։ Մի արեք, դա չի բխում որևէ մարդկային կանոնից։ Ամեն դեպքում առաջինը մարդ եք, հետո եք ազգությունների և կրոնների տարանջատում։ Գոնե այսքանը հասկացեք, այս սկզբունքից ելեք, ես ձեզ չեմ խնդրում, ես ձեզ ուղերձ եմ հղում, ոչ պահանջում եմ, մեկ այն ինչ անում եք, արդեն անում եք ու անելու եք, ես ձեզ ուրիշ բան եմ ասում, ուրիշ մարտահրավերի ձեռնոց եմ նետում, այդ տղամարդեղեք ձեռնոցս բացացրեք իմ մարտահրավերի նետած ձեռնոցը բացացրեք, ուզում եք կռվենք, արեք ուժեղ տղեկ հետ կռվեք, 18 տարեկան երեխուն ռազմագեր եք վերցրել, վիրավոր, հալածված, տանջում եք, հալածում եք, ուժ եք ցույց տալի, յանի դուք ուժեղ եք, մեր ազգին ուզում եք վախ ներշնչեք, լսեք ուշադիր, մեր վախը վաղուց բռնված է, այն որ մենք եղել են գոյություն ենք ունեցել, ձեր գոյության մասին ընդհանրապես սպերմազոիդի հատուցումում էլ չի եղել, լսում եք ձեզ ինչ եմ ասում, սա իմ կոչնա ձեզ, եթե կշարունակեք նույն ձևով, ներում ու բեկում չի լինելու, կրոնական որևէ կանոնի ներում բեկում չի լինելու, իմ կողմից և իմ ստորաբաժանման, ես չեմ ասում ասնելու եմ դաժանությունների, ես ձեր կանոնները ցույց կտամ, անգամ ձեր կանոնների, ձեր իսլամի մեջ է սարքելված այն ինչ որ դուք անում եք, եթե դուք տենց իսլամիստական ուղղություն եք ընտրել, ձեր կանոնը գոնե հարգեք, ձեր կրոնը գոնե հարգեք, այս հանկարծ չմտածեք ես ձեզին խնդրում եմ, որ դուք ձեզ մարդու պես պահեք, կամ մարդ եք կամ չէ, այն ինչ որ տենում եմ արդեն մարդ չեք, բայց ձեր մեջ կան մարդիկ, դիմեմ ձեր հրամանատարներին, ձգեք ձեր զորքերին, ձեր լպտիներին հավաքեք իրար գլուխ, մեր գերիները արդեն ձեր մոտ են, հարկ չկա, ձեր գերիներն են մեր մոտ են, նես չի, որ մենք շատ մարդասեր ենք ու մյուսը չենք ուզում մարդասիրության անվան տակ փայլել, լսեք ուշադիր, այո, մեր արժե համակարգը թույլ չի տալի ձեր պես սենց ստոր պահել մեզի, ուզում եք կռվենք, կռիվը շուտով, առնվազն ես կապահովեմ, որտեղ ինձ հանդիպել եք հիշեք, տարբեր ռազմաճակատներում ես մանախն եմ, ոչնչացել եք, փախել եք, ով էլ կա վիրավոր ինքը կվկայի դրա մասին, առնվազն մեկ հրամանատարին, որ բաց խոսնեմ, որտեղ տենում շատ եք լկտեացել, հալածում, մի արեք, դա տղամարդկություն չի, եթե տղամարդկության հետ որևէ կապ ունեք, դա մարդկություն չի, եթե մարդկության հետ որևէ կապ ունեք, դա զինվորական ընդհանրապես առնչություն չունի, եթե դուք զինվորական եք ձեզ համարում, առավել ևս դա սպայի պատվիվը ոտի տակ գցող է, եթե դուք ձեզ աֆիցեր եք համարում, սպա, լսեք ուշադիր, մի դաժանության տարեք, եթե ձեզ սա դուր է գալես բարես դաժանություն բարեք, դա ձեր մազոխիստական հակումներն է, իմ կոչնա ձեզ, չեմ ասի ինգերական, բարեկամական, աղբերական, չեմ ասի այդ բարերը, որպես հակառակորդը հակառակորդին, արեք մեկս մյուսի ուժը գնահատենք, բայց դուք չմտածեք, որ դուք մեզ հաղթել եք, դուք մեզ չեք հաղթել, իմ հայոց նորից եմ կրկնում, իմ հայոց բերդի պարիսները նրցից է բացվել, իմ հալիձորը ընկելա դավաճանների, ձեր թուրքատեսակ դավաճանների գործողությունների արդյունքում, անուններ չեմ տալի, որովհետև դուք իրավունք չունեք դա իմանալ, դա մեր ներպետական, ներազգային խնդիրներն է,
ում եք հավաքագրին չեք արել, դա ձեր խնդիրն է, բայց լսեք ինչ եմ ասում։ Մեր մեջի թուրքերին տալու ենք ձեզի։ Ու ես թուրք չեմ վիրավորում։ Թուրքը դա ազգություն չի, դա թուրքը մարդու տեսակ է։ Այո, մեր մեջի թուրքերին ուղարկել ենք ձեր մոտ կուրսերի։ Չնայած դուք եք դրանցից եւի թուրքը սովորելու, այդտեղ թուրքեր մենք ունենք արդեն բարձվում է։ Ձեզ կոչ եմ անում, որպես սպան-սպայի, զինվորը զինվորի, հայրենասերը հայրենասերի։ Եթե իրականում հայրենիքի համար եք պայքարում, իրականում, բայց ես խիստ կասկածում եմ, որտեղ դուք հայրենիք չունեք։ Դուք անհայրենիք մատնանչողներ եք, դուք վարձկաններ եք, դուք անհայրենիք, դուք հայրենիք էլ չունեք, դուք չգիտեմ ես իմ ով եք։ Դուք իմ Արևմտյան Հայաստանի հողի վրա արշավանքներ կատարած, էլի այս նույն դավաճանական սիստեմով հողին տիրացած ես իմ ովքեր եք։ Լսեք ուշադիր։ Խելքներ գլուխները հավաքեք։ Գենետիկա գոյություն ունի։ Իմ հայ գենը աշխատում է։ Եվ ես ձեզ դա խոստանում եմ։ Կարակ ոնց սկսեք աշխարհի բոլոր երկրներում հետապնդելու ենք ու պատժելու ենք։ Բոլոր այն անհատներին, անհատական եւ իրանց ընտանիքներին, ովքեր մեր գերիներին հալածում են, ստորացնում են, նեղացնում են, անհատական։ Եթե իրանք ուզում են հերոսանալ, իրանց հուշեմ։ Հերոսությունը դա կենսակերպ չի, դա մահվան տեսակ է, բայց իրանք մահվին պետք է մանրան ու չեն գտնելու, ես ձեզ խոսք եմ տալի։ Չմոռանաք հայոց պատժիչ ձեռքի մասին։ Իմ կոչը վերջինն է ձեզ։ Պատերազմ եք ուզում, պատերազմը ապահովված է։ Մենք կոնկրետ իմ տեսակը ձեր հետ համաձայն չի։ Ես եւ դուք չենք ապրելու երկիր կոչված այս գեղեցիկ հողագնդի վրա, դուք չափերները տանցակ։ Բայց արեք եթե անեք պատերազմի դաշտում, հա? Եթե այդքան ուժեղ եք, եթե կարում եք 18 տարեկան երեխուն, գերինգած երեխուն ծեծեք, հալածեք, խոլվածի շիշը կողեք, ես ոտի մեջ ջանի, դուք ուժեղ եք, լսեք այ կլենտներ։ Չմոռանաք իմ այդ մարտերի ժամանակ ոնց եք վնգստում եւ ոչ